համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Ծրագրի գործընկեր Հայկական Բարեգործական Ընդհանուր Միություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Վիվասել MTS։ Ես ուրեմն Հալեբ ծնված եմ, պապաս 1-6 տարեկանին ջենոսայդ են իր մամային և երկու քույրերու հետ Ուրֆայից Սիրիա հասել են, Հալեբ մնացել են, անշուշտ էց քեմփերու մեջ ապրած են որոշ ժամանակ, միջի որ կարողացել են իրենք իրենց ալ ես բնակարան ապահովել կամ դրվել իրենց այդ բնակարանը և այլն, ուրեմն ես որ ծնվեցի, արդեն պապաս ինքը այն ժամանակ ֆրանսացիները դիրաբեդում էին Սիրիայի և ինքը ֆրանսական բանակի մեխանիկ աշխատող եղած էր, իմ ընտանիքս մեջ մեծած փլոր քերթասան ընդհանրապես մեխանիկներ եղած էին, ասին ավտոմեքենա հետ սպաղողներ կամ ադապտացակորս և ինչ-որ ծերային աշխատանքներով վերաբերյալ էր, ընդհանրապես փլոր հայերը այդ արվեստներով սպաղվեցան, այդ 45-50 թվականներում, ասին առաջին սերունդը, որ Սիրիայի մեջ մեծացան, Եվ իրենք լավակույները տրասում ամբողջ Սիրիայի մեջ, որտեղ հայը ստեղծագործ է, հայը շատ արագ սովորող է, հայը շատ արագ ընկալող է։ Եվ ցևով իրենք կարողացան շատ արագ ցևով ոտքի գայնել։ Հանգիստ վեր շատ լավ գիշեմ, որ ես ցերային աշխատանքներով շատ-շատ հմուտ եղած եմ փոքր տարիքից։ 56-ին, երբ որ Եկիդոս և Սիրիայի հետ միացան, հսկա ցուցանտես մի հավաշագերդակա, այդ ցուցանտես երկու հատ նավակ տրած էի։ Եվ մեկ հատ հրճիշ տրած էի, որ միայն գեղև էր։ Ինչ մագից մա շատ մեծ բան էր հրճիներ, ինչպես օդի ելեն, ինչպես այդ արակություն, ինչպես մարդվեր բիթանին և ընդհանրապես 4 մեծ երկիրներ իրենք էին անում, այսինքն Ամերիկա, Անգլիա, Ֆրանսիա և Չինաստան, անշուշտ Ռուսաստանը, հա, և ինձ համար բան է, երազային աշխարհը հրճիր, վերեն դիտել, վերևեն նայել, սկսա փոքր բզիկ-բզիկ փորձարարություններ անել, մինչև որ մեկ տարին ավելի դվեց Եվ կարողացա սկզբնական հրթիռը պատրաստել։ Պտուցի տնօրենության մոտեցա, քաղաքի քաղաքապետարանի մոտեցա, զինվորական բաներուն հետ կապի մեջ մտա և իրենք օքեյ, որոշեցին, որ քաղաքի հետ դուրս մեկ հատ մեծ հրթիռ պատրաստեմ և իրենց ներկայությանը ներարձակեցի և իրապեսալ քաղաքի մոտ 15 կիլոմետր հեռավորության հսկա թաշտեր կա Գիրագյորմը որոշած էին և ընդհանրապես քանի ժամանակ ազատություն ստացել է Սիրիա բաժանված Եգիպտոսին, ազատ թերթի քրագանություն կար, ահռելի թերթեր կային այն ժամանակ հալևի մեջ և հայկական թերթեր կային, նրա մասին թավական մեծ արձանագրություններ արեցին, արձակեցինք, օդի ելավ և մոր կողորտուկ բրդից։ Մտածեցի, որ պետք է երկրեն դուրս գամ, արևմուտք ուղվին, որպեսզի կարողանամ իմ հարցումներուս պատասխանեմ, մյուս կողմից փող չկա այստեղ, սա 12-րդ դասարան որ ավարտեցի, մեկ ես տարի չափ աշխատանք կդա, աշխատեցի և ուղղակի ինքնաթիռը վերցնելով Կանադա եկա, կրտանց միայն $280 ավելի չկար և Կանադայի մեջ ոչ մեկը չէի ճանաչում, զերո մարդ, ոչ ալ հեռախոսի համար։ Եվ այնտեղը արդեն արի թե կդա ինձ համար կարողանամ զերո գետից սկսիմ։ Որ Կանադա հասա այդ հսկա շենքերը, կառուցվածքները, տարածքը և իրապես ամեն ծրագրված, պլանավորված պատահական փամը չկար այն ժամանակ այնտեղը 67 թվականին, ինձ մեջս մի բան արտընծեց։ Ես ասի, օքե, էլի ուրեմն սովորիմ, մտնեմ համալսարան, հիմա էլ արվեստ սովորիմ, գիտություն, արվեստ։
Եվ շատ ճիշտ էր ասում, առանց գիտակցելու այն ժամանակ իր ամբողջականության մասին արվեստի և գիտության, ընդհանրապես մարդիկ կգարձեն արվեստի գիտությունը շատ հերոփան է։ Բայց վերջ որ վերջին 10-12 տարին որ որոշ հոգեբորական spiritual քիրքեր որ շատ կգարձամ, որը կապված է մարդու էության էներգիայի հետ և կապված է կոսմոսի հետ, որ մարդիկ արարիչ կսեն, իսկ կոսմոս կսեմ ընդհանրապես, որև իրականության մեջ ինքան դեռ մի հատ մարդ չկան, դեռ նսերը կեզից է աչ կնա, ցախ կնա, հանցավորես, նո, մենք բոլորս մեկ ենք։ Առաջին ցուցանթեսս տվեցի, One Man Show, մինիմալ արվեստի վրա, շատ ծայրահեղ, revolutionaries արվեստի մտայունության մեջ շատ մինիմալ, նույնիսկ Կանադայի մեջ, որ ցուցադրվում էին, ասիկան բոլորը ասում էին, արվեստը չհասկացանք, մինիմալ արվեստը Երևանը 73-ին ցույց կտամ, որ և կառավարությունը փայցվեր մեծ գալերիայի անհատներ, որ քրեյթեր են, շատ լավ հասկանում են, այդ օրվա 3 տարբեր քաղաքներում է ցույց տվեցին։ Մինիմալիզմը էլի մաս է ամբողջականության, բայց եւ քանի թուն ուզում ես մեկ հատկանշական քիչ կամ դարած կամ քույն կամ ֆորմ կամ ֆակտուրա ներգայացնել, թուն ֆոկուսացնում ես գալիս է մեկ կետի վրա, որ քեզ համար ամենաճիշտն է եւ նույն ժամանակ քու սկացողություն եւ քու գիտությունը արվեստի եւ ինժեներականի կարողանում ես էդիկա ներգայացնել։ Մինիմալիզմը էդիկա է։ Աստ մեկ տարի, որ ընդանիքս չէի դեսաց, ետ վերատարձա Սիրիա։ Հսկաց ուսանտես մինորեն բատրասություն դեսա, երբ որ ժամանակ եղավ, Դամասկոսի ղեկավարության հատկապի մեջ մնացի, ամիջապես ընդունեցի, և հոնդեղի թանքարանի մեջը 3 հսկաց սրահներ տված է, մոտ 80 աշխատանք հոնդեղը ցուցադրեցի ժամանակակից արվեստը։ Իրենց համար փոլորին շատ նորություն, նրանք փնկողություն չուներ այն ժամանակ, որոնց մեջ 22 հատը ժանյակներով, թիթեղով պատրաստված քանդակներ էին, և մնացած է գրաֆիկա և ակրելիկ։ Ռայնս վերջը անցա Բեյրութ, Բեյրութ որ անցա, AGBU-ն այն ժամանակ Ալեկ Մանուկյանի արվեստի կենտրոնը ամբողջ Միջին Արևելքի մեջ ամենալավ պատրաստված արվեստի կենտրոնն էր։ Հոն երբ որ իրենք լսեցին, մոտեցա, անմիջապես ուզեցին ցուցանթեսի ընթացում ունենան այդ իմ աշխատանքներովս 80-ը, և կանադական embassy-ին ինքը ուզեց հովանավորել իմ աշխատանքներս Լիբանանի մեջ։ Ես չեմ գնար հավատար, որ մարդը չար է։ Եվ որ մարդը անհատ ինքը կարողանում է քրականություն գարձա, արվեստով սպաղվի, հերաշություն սպաղվի, բարձր մագարտակի ենք, թե քննահատ է այս արվեստները, ինքը արդեն բարի է, ինքը արդեն անելիք ունի, ինքը միշտ սպաղված մարդ է, ընդհանրապես անսպաղ մարդն է, որ խանգարում է ուրիշներուն։ Երբ որ թուն անսպաղ մարդը խանգարում է ուրիշներուն, արդեն թուն չարանում ես, արի թե չես օգտագործում քեզի դվյալներուն, որտև ես հավատում եմ, որ ամեն մարդ ծնված է մի օգտակար բանի համար, պատահական բան չի գա կոսմոսի մեջ։ Թուրքները, երբ որ կթրջին, հյուսիս-հարավ երթան, տարբեր ժամանակ մեջ, իրենց ինչն է, որ գտող է հյուսիս հարավ երթալը։
Ուրեմն մագնիսական քաշը որ կա, որ հյուսիսեն հարավ փոխանցվում է, իրենք անոնց հետ զուգահեռվում են, զուգվում են, անոր վրա իրենք ճանապարհը իրենք գտնում են, իրենք արևելք արմեք չեն գնում, հյուսիս հարավ գնում են, փնաստը քեզ իրենց այդ տված է բնությունը, և ես եպ, որ Հայաստան եկա, այդ նույն հարցը զգացի, զգացի, որ իմ ավրազ, իմ մարմնական այդ թաշտը, որ ունիմ, և այդ փախցանքները ջենետիկլի, որ ստացած են թարերու շրջանին, ինձ համար խոս է ճիշտը։ Եթե թուն քու ներսի մատուտ մեջ հետը մտնես հաշտվես, երկրի այդ դրված էներգիան ագրնաս զգալ։ Բայց քանի մարդիկ իրենք արտաքին ֆիզիկական աշխարհով զբաղված են, երբեք ժամանակ չունի, իրենք իրենց ներսի անհատի հետ զբաղվին, նրա համար երկրի ուշքունություն չեն զգալ։ Ես ասի կա զգացել եմ, և հոս եմ մնալու, և հոս եմ ապրելու, հոսալ արդատրում եմ, և ինչ որ արդատրում եմ, դասնապատիկ առակությամբ առակ ընթանում է։ Իմ փանս, որ արիթ եղավ, ես ուսանեցա գիտություն և արվեստ, ուզեցի ասունք բալանսը, ենի և ենգի նորեն բալանսը, խավարը, լույսը, լերը, ծորը, պարին, չարը, միշտ այդ երկուքը միշտ իրար ու բալանսում են, այնքան ադեմ որ թուն, եթե երբ եք այդ բալանսի մեջը ճիշտ մեջտեղը թուն կարողացար 5% պլյուս մինուս, շատ բալանս եղած մարդ ես։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Ծրագրի գործընկեր Հայկական Բարեգործական Ընդհանուր Միություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Վիվասել MTS։ 4 ցանցի ընդլայնման 3-րդ փուլում ներառվել են նոր քաղաքներ՝ Աբովյանը, Աշտարակը, Եղվարդը, Արտիկը, Արտաշատը։ Հոկտեմբերի 25-ից 28-ը Գերմանիայում տեղի կունենա արդեն ավանդական դարձած հայ մշակույթի օրեր Շտուտգարտում նախագիծը։ Այս տարի ծրագիրն անցկացվում է շնորհակալ լինենք ամեն ինչում խորագրի ներքո։ Միջոցառումների շարքում ընդգրկված են աննախադեպ համերգներ, հոգևոր երաժշտության երեկոներ, կինոդիտումներ, հայագիտական թեմաներով դասախոսություններ և հանդիպումներ անվանի հայ արվեստագետների հետ։ Սիրով հրավիրում ենք մասնակցելու հայ մշակույթի ներկայացման այս բացառիկ նախագծին։ Իրապես, ես Սիրիայի ապրած եմ, երկար ժամանակ Կանադա ապրած եմ, այդ պատկանելիության հարցը չեմ ունեցած։ Երկու երկիներում մեջալ, այո, Կանադան ձեզ հսկա, գիտական բազա դվավ, ապակաս պատրաստեց և այն, բայց այնտեղը հոգեկան աշխարհը դատարկ մնում է, նույնա Սիրիայի մեջը։ Երբ որ Հայաստան եկա, առաջին անգամը 89-ին եկա, երկրաշարժեն 6 ամիս վերջն էր, նույն ժամանակ, այն ժամանակ արևելյան թեմի, Լիբանանի թեմի առաջնորդը, կաթողիկոսը եկած էր, նույն օրերուն էր, և հաշտություն կար, այն ժամանակ փացություն կար, չէ, այստեղ Էջմիածնի և այնտեղի վիճակ, այդ օրը, այսինքն հաշտություն էր ձևովը, այդ խմբի մեջն էի։ Եկա տեսա, ինձ Էրեբունի հյուրանոցը դեղեցին, քաղաքին կենտրոնը, բայց եվ ամեն ես առավոտ, որ արդենցա, բոլոր բալուշկաներում այդ սև-սև հակած գիները, որ այն ժամանակ Գյումրի են, Սպիտակ են եկած էին, բոլոր հանձ եղած էին, այդքան հսկա իրենց սիրելիները գործունեցած էին, ինձ համար ահռելի բան էր, ես որ երազել էի Հայաստան, Մանուկ Եղազարյանս, երբ որ այդ գիտնականները կամ քրողները, որ Սիրիակ ու Կայմիկ տագավին երկրորդ տական թատրան չէինք եղած, մախագրտարան էինք երրորդ չորրորդ թատրանի վրա, իրենց կարծի իրենք աստվածներ են ուղարկել այդ աստիճանի, որ դպավորություն թողում են։ Եվ երբ որ խոսում էին, արդեն մեզ համար այդ լեզուն շատ հարազատ և շատ մելոդիկալ, ասենք երաժշտական գուկար, մեր հայերեն ընդեղի մի քիչ չոր էր մեզ համար, այն ժամանակ այստեղ որ խոսում էին, ասենք տարօրինակ զգացումներ ունենային։ Հատես այդ պոլոր հարցերն ալ ինքն իր դեղը կտար, ես շատ խորը մտածելով անդրադարձա, որ անհատը չէ,
երկիրն է, որ քեզ պիտի կապե։ Երկրի այդ ցկողական ուժն է, որ քեզ պիտի թողե, որ զուգահեռ ապրես հետը։ Մի շատ պարզ բան ասեմ, հիմա որ ինձի կամերայով նկարում էր, ինքը շատ մոտ եկացավ, երբ բանը կամերան ֆոկուսացուց, բերավ, իմ վրա ստրավ։ Այսինքն ինքը կարող է կամերան նորմալ վիճակի վրա ամբողջ հետևի տաշտես ինք ամբողջ նկարը։ Այդ նկարի մեջ ամբողջականություն շատ է։ Երբ որ մոտեցնում ես, ֆոկուսացնում ես, փոլորը մի փոքր բզիկ-բզիկ, միջը որ բզիկ մի կետի վրա է որ դու ֆոկուսում ես, արդեն դու մինիմալին քալիս ես։ Մինիմալիզմը էլի մաս է ամբողջականության։ 73 թվականի ես մինիմալիստ եղած եմ, միջև այսօր մինիմալիզմի մեջ ներգրավում եմ իմ աշխատանքը այդ թեմաներով։ Իրականչուր թեմա 25 կամ 30 կամ 20 երբեմն այդ թեման անում եմ, բայց էլի մինիմալիզմի մեջ։ Որն այս, ասենք թե իմաստի որ գանացի մարմիներ կամ, դեստում ես, շատ կարևոր է գանացի մարմինը չէ ինձի, գանացի մարմին հետև գանկնածը։ Այսինքն թուրսի, երբ որ ֆորմը դեսնում ես, նույն ժամանակ շատ կարևոր է թուրսի քիզերը, շարժունությունը այդ քիզերով, որը շատ կարևոր է նույնիսկ մինիմալիզմի շարժունությունը ստեղծել, որովհետև շարժունությունը որ ինքը կյանք ունի։ Որ հիմա աստեղը կանտակներ որ դեսնես, որ նոր են ենի և ենի բես է, կանտակը մարդկային մարմինն է, ներգայացուսած է, պայցի պտև գեղև։ Որ հիմա աս վերջին երկու տարին որ աշխատում եմ, նույն abstract expressionism-ն է։ Abstract expressionist-ը օրկայությունի 60 թվականներեն, ինքը վրցին հարվածը դալիս է բաստարի վրա, գտավի վրա, եւ անշուշտ ինքը որ ներկա շատ է, երթալով ինքը ֆակտորայի վերածվում է։ Ուրեմն բավական երկար փորձի հետևանքներով կարողացա այդ մածուկը պատրաստել։ Եվ այդ մածուկը պատրաստեցի, փորձեցի, ինքը ինձ իրավունք տալիս է միան 6 րոպե աշխատանք։ 6 րոպեին վերջ արդեն 7-րդ րոպեին ինքը քարանում է։ Ուրեմն, ինձ համար շատ կարևոր էր այս 6 րոպեի մեջ արդատել այն ինչ որ abstract expressionism-ը 1 րոպեից տալիս է։ Abstract expressionism-ը այն է, որ քո ներքին թաքնված ուժերու փոխանցումը իբրև նկար, իբրև պատկեր կտավի վրա։ Լրիվ անչատված պետք է լաս, այսինքն թուրսի աղմուկներն հերու։ Գայանաս թունք ու անհադիտ մեջ, գայանաս թունք ու էտրոպիի ունեցած էներգետիկ ֆորմի վրա, թե ինչ դրամատուրգիամբ ես, և մեկ կամ երկու քից որոշես, ինը աչքերդ փակ որոշես ուղիղ քիզմը կամ գոր քիզմը։ Ուրեմն նրա որը պետք է գետրանաս եւ գետրանցումը վերջը մածուկը խառնես, թափես եւ ցերկյով փոլոր այդ ֆորմի մեջ աշխատես։ Առանց անհետանալու այն ինչ որ դու արդեն մտածած ես այդ մեկ կետը, մեկ քիզը։ So this robek ku եւ այդ պոլիմերի մեջտեղ ամուսնությունն է։ Իրենց մարմնի թբումն է, այդ շոյանքն է, իրարու սիրո փոխանակումն է։ Չի
չեմ կարծեր, թե հայը չար պետք է լա, չարը հայը չարասած կրնալա, որտև նյութական հարց կա։ Երբ որ spiritual նյութականը զերոյացուր գրծածի չափ։ Երբ որ նյութական զերոյացուցած ես, դու իրապես ամահ անհանդ ես։